Do let me know if you guys need anything. Ամենույն մարդիկ փորձում են օգնություն ցուցաբերել նրանց, ովքեր ստիպված են դուրս գալ տներից համավարակի տնտեսական հետևանքների պատճառով։ Okay, if you can send me the names and the addresses. Jennifer Meyer Conklin-ի հիմնադրած կազմակերպությունը օգնում է կարիքավորներին ժամանակավոր կացարան գտնել։ Statistica.com կայքի տվյալներով նրա հայրենի Օկլահոմա նահանգում վարձակալների ավելի քան 40%-ը կանգնած է վտարման վտանգի առջև։ We will see a large increase in our homeless. Մենք հականատես կլինենք անօթևան բնակչության լուրջ աճի եւ շատ ավելի մեծ աճ կդիտվի ցածր վարձատրվող աշխատողների շրջանում, որոնք ունեն աշխատանք եւ չեն կարողանում վարձակալության ապահով վայր գտնել։ Վիրջինիա նահանգի Ուդբրիջ քաղաքից Ռոս Փաուերսը ղեկավարում է Street Light կազմակերպությունը, որը օգնում է կարիքավորներին։ Վարձավճարների պատճառով վտարումները միշտ խնդիր են եղել Հյուսիսային Վիրջինիայում, որտեղ տների գները շատ բարձր են։ Առավել շատ տուժել են փոքրամասնությունների համայնքները։ Հյուսիսային Վիրջինիայի 50 կրոնական և համայնքային կազմակերպություններից բաղկացած Voice հանկուսակցական դաշինքի տվյալներով միայն Վիրջինիայում տներից կարող է վտարվել շուրջ 550,000 վարձակալ, հիմնականում աֆրոամերիկացի և լատինամերիկացի ընտանիքներ։ I do believe that in this pandemic, some of the people that are paying. Այս համավարակից առավել շատ տուժել են ցածր եկամուտ ունեցող մարդիկ, հատկապես ծառայությունների ոլորտում աշխատողները, որոնք տնից աշխատելու հնարավորություն չունեին և ենթարկվել են կրճատման։ Փաուերսը օգնում է Թոնիայի նման մարդկանց, որը նոյեմբերից չի աշխատում։ My assignment was up in November. Իմ առաջադրանքը ավարտվել էր նոյեմբերին, սակայն COVID-ի պատճառով գործակալությունը ինձ նոր հանձնարարություն չէր տալիս։ Համավարակի ընթացքում իրավիճակը վատթարացավ և այլ աշխատանք չէի գտնում։ Տոնիային հատկացված դաշնային աջակցությունը և տեղական այլ գործակալությունների օգնությունը բավարար չէին տան վարձը վճարելու համար։ Չէի կարողանում քնել, ճնշումս բարձրանում էր, չէի կարողանում ուտել, ես չեմ ուզում անօթևան մնալ։ Street Light կազմակերպության աջակցության շնորհիվ նա փորձում է ոտքի կանգնել։ Նրանց օգնությամբ ես հիմա շատ ավելի լավ եմ զգում։ Այս պահին օգոստոս ամսվա վարձը գրեթե ամբողջությամբ վճարված է, իսկ ես պատրաստ եմ աշխատանք փնտրել։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը վերջերս հրահանգել է ժամանակավորապես դադարեցնել բնակարաններից վտարումը COVID-ի հետագա տարածումը կանխելու նպատակով։ Արգելքը կգործի մինչև 2020 թվականի դեկտեմբերի 31-ը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։